Փետրվար ամսին խորհրդարանում մեկնարկել է 2015-ի ընթացիկ գործունեությունը։ Այս ամիսը ևս հագեցած էր տարբեր ձևաչափերի հանդիպումներով, Հայաստան-Արցախ միջխորհրդարանական կապերի ամրապնդմանն ուղղված միջոցառումներով և նոր օրինագծերի քննարկումներով։ Փետրվարը մեզանում խորհրդանշում է նաև ազգային զարթոնք, վերածնունդ և պայքար, ինչը ևս իր արտացոլումը գտավ խորհրդարանի աշխատանքներում։ Եթերում խորհրդարանական ժամ հաղորդաշարի այս տարվա առաջին թողարկումն է, բարի երեկո։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը փետրվարի 6-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորական պատվիրակությանը, որի կազմում էին Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունների ներկայացուցիչներ։ Հանդիպումը շարունակվել է ընդլայնված կազմով, որին միացել են նաև Արցախի խորհրդարանի խմբակցությունների ներկայացուցիչները։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Ադրբեջանի շփման գծի երկայնքով լարվածության ավելացման արդյունքում ստեղծված իրավիճակին վերաբերող հարցերը։ Հանդիպմանը կարևորվել են Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի համագործակցության ընդլայնմանն ու 2015 թվականին իրականացվելիք ծրագրերին վերաբերող հարցերը։ Հաջորդ օրը փետրվարի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորական պատվիրակությունը, որի կազմում էին Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի և Հայաստանի խորհրդարանի պատգամավորական խմբակցությունների ներկայացուցիչներ, այցելել է Պաշտպանության բանակի զորամասերից մեկը, որտեղ մասնակցել է նորակոչիկ զինվորների երթման արարողությանը։ Արցախի պաշտպանության բանակի շարքերը համալրող երիտասարդ զինվորներին պատգամավորների անունից ողջունել և շնորհավորել է Հայաստանի խորհրդարանի պաշտպանության, ազգային անվտանգության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Կորյուն Նահապետյանը։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ԼՂ ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ժաննա Գալստյանի ուղեկցությամբ մեկնել են ադրբեջանա-ղարաբաղյան զորքերի շփման գիծ, տեսակցել մարտական հերթապահություն իրականացնող զինվորներին և նրանց հետ զրուցել առաջնագծում տիրող իրավիճակի շուրջ։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը փետրվարի 6-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությանը։ Ինչպես հայտնել են Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը քննարկվել են երկու հայկական պետությունների խորհրդարանների միջև կապերի խորացման առնչվող խնդիրներ։ Անդրադարձ է կատարվել նաև Արցախի ներքին և արտաքին քաղաքականությանը, սահմաններում տիրող իրավիճակին։ Երկրի ղեկավարը գոհունակությամբ նշել է, որ Հայաստանի խորհրդարանականների այցելություններն Արցախ դարձել են ավանդական, ընդգծելով, որ անհրաժեշտ է պահպանել փոխգործակցության նման բարձր մակարդակը նաև ապագայում։ Հանդիպմանը մասնակցում էին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, պաշտոնատար այլ անձինք։ Փետրվարի 16-ին տեղի ունեցել ԼՂ ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը, որը վարում էին նշված հանձնաժողովների նախագահներ Արպատ Ավանեսյանը և Գագիկ Մինասյանը։ Սահմանադրությամբ խորհրդարանին վերապահված վերահսկողական գործառույթների իրացման և ծրագրային բյուջետավորման համակարգի ներդրման ու դրա ընթացքի մասին զեկույցով հանդես է եկել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանը։ Նա ընդգծել է Հայաստանի Հանրապետության խորհրդարանում քննարկվող բյուջետային գրասենյակի համակարգի ներդրման, խորհրդարան կառավարություն բյուջետային քննարկումների արդյունավետության բարձրացման և բյուջեի կատարողականի հաշվետվությունների ընթացակարգի նպատակային վերահսկողության կարևորությունը։ Ընդ որում բյուջետային գրասենյակի գործունեությունը տարբերվելու է վերահսկիչ պալատի գործառույթներից։ Այն տրամադրելու է տեղեկանքներ, հիմք ընդունելով պաշտոնական տեղեկատվությունը։ Արցախի բյուջետային համակարգի առանձնահատկությունների մասին զեկույց է ներկայացրել ԼՂ ֆինանսների և էկոնոմիկայի փոխնախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Հայաստանի Հանրապետության և ԼՂ խորհրդարանները քննարկել են նաև օրենսդիր մարմնի կողմից բյուջեի սոցիալական ոլորտին առնչվող նպատակային ծախսերի կատարողականի հանդեպ արդյունավետ վերահսկողության մեխանիզմների կիրառմանն առնչվող հարցերը, որոնց վերաբերյալ պարզաբանումներ է տվել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյանը։ Համատեղ նիստին մասնակցում էին ԼՂ ազգային ժողովի փոխնախագահ Արթուր Թովմասյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Սուքիաս Ավետիսյանը, մշտական հանձնաժողովների նախագահներն ու տեղակալները։ Փետրվարի 18-ին ԼՂ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ընդունել է խորհրդարանում փորձուսուցում անցնող Արցախի պետական համալսարանի քաղաքագիտության և իրավագիտության ֆակուլտետների մի խումբ ուսանողների։ Աշոտ Ղուլյանն ապագա քաղաքագետների և իրավագետների ուշադրությանն է ներկայացրել օրենսդիր իշխանության կառուցվածքին և գործունեությանը, ԼՂ սահմանադրությամբ խորհրդարանին վերապահված լիազորություններին և դրանց շրջանակում ազգային ժողովի կողմից իրականացվող գործառույթներին առնչվող հարցերը։ Խորհրդարանի նախագահն ընդգծել է ուսումնառության ընթացքում զարգացման ժամանակ
նպատակակից միտումներին հետևելու, օտարլեզուների տիրապետելու, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մասին լիարժեք տեղեկատվությանը տիրապետելու եւ ճիշտ ներկայացնելու կարեւորությունը։ Հանդիպման ավարտին Աշոտ Ղուլյանը պատասխանել է ուսանողների հարցերին։ ԼՂ ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը փետրվարի 25-ին հրավիրել է աշխատանքային խորհրդակցություն խորհրդարանի փոխնախագահի, մշտական հանձնաժողովների նախագահների, նրանց տեղակալների եւ աշխատակազմի պատասխանատուների մասնակցությամբ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են ազգային ժողովի 11-րդ նստաշրջանի օրակարգում ներառված օրենքի նախագծերը։ Մշտական հանձնաժողովների նախագահները համապատասխան հաղորդումներ են ներկայացրել շրջանառության մեջ գտնվող օրինագծերի վերաբերյալ։ Փետրվարի 26-ին մեկնարկել է ԼՂ 5-րդ գումարման ազգային ժողովի 11-րդ նստաշրջանը։ Առաջին լիագումարն նիստի սկզբում Արցախի Հանրապետության խորհրդարանի ղեկավար Աշոտ Ղուլյանը անդրադարձել է խորհրդարանի հունվար-փետրվար ամիսների գործունեությանը, հակիրճ ներկայացրել Ղարաբաղ-ադրբեջանական զորքերի շփման գծում տիրող իրավիճակն ու քաղաքական իրադարձությունները։ Խորհրդարանը հաստատել է 11-րդ նստաշրջանի ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովի կազմը, որի անդամներն են վերահաստատվել պատգամավորներ Ռոմելա Դադայանը, Կամո Բարսեղյանը եւ Լյուդմիլա Բարսեղյանը։ Քննության են առնվել նիստի օրակարգում գտնվող օրինագծերը, ազգային ժողովն ընդունել է կրթության մասին ԼՂ օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ դրա հետ կապված օրենքների փաթեթը, որի մանրամասները, մասնավորապես հանրապետության դպրոցների տնօրենների ընտրության կարգի եւ լիազոր մարմնի կողմից հաստատման մասին հարցերը պատգամավորների խնդրանքով հստակեցվեցին։ Բանավեճի առարկա դարձան ներկայիս կրթահամակարգում խորհրդային մնացուկների, ոլորտում առաջընթացի ապահովման, հարատև կրթության մասին հարցերը։ Քննարկվեցին նաև զբոսաշրջության եւ զբոսաշրջային գործունեության մասին ԼՂ օրենքում լրացումներ կատարելու մասին, ԼՂ ջրային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին, օրգանական գյուղատնտեսության մասին օրենքները։ Խորհրդարանն գիտություն է ընդունել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դատախազության 2014 թվականի գործունեության մասին հաղորդումը, որը ներկայացրել է ԼՂ գլխավոր դատախազ Արթուր Մոսյանը եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիական ծառայության խորհրդի կողմից 2014 թվականին իրականացված աշխատանքների մասին հաղորդումը, որը ներկայացրել է ԼՂ քաղաքացիական խորհրդի նախագահ Բորիս Արուշանյանը։ Ազգային ժողովի կանոնակարգի համաձայն տեղի ունեցել նաև օրենսդիր գործադիր հարցուպատասխանի առաջին ընթացակարգը նոր նստաշրջանում կառավարության անդամների եւ փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանի մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանների միջև միջխորհրդարանական կապերի ստեղծումը որքանով կարևոր, նույնքանով էլ անհրաժեշտ են եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ու Հայաստանի Հանրապետության գիտության, կրթության եւ մշակույթի մշտական հանձնաժողովների միջև կնքված հուշագիրը դրա լավագույն դրսեւորումն է։ Փետրվարի 20-ին Արցախի մշակութային կենտրոն հանդիսացող Բերդաքաղաք Շուշիում տեղի ունեցան երկու հանրապետությունների խորհրդարանների կրթության, գիտության եւ մշակույթի մշտական հանձնաժողովների համատեղ լսումներ, մշակութային քաղաքականության ռազմավարական հիմնախնդիրներն ու դրանց կարգավորման մարտահրավերները թեմայով։ Լսումներին ներկա են Հայաստանի Հանրապետության խորհրդարանի համապատասխան հանձնաժողովի անդամներ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, Արցախի խորհրդարանականներ, խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանի գլխավորությամբ, ԼՂ մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանը, Արցախի մի խումբ մտավորականներ, մշակութային կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ հեղինակավոր անձինք։ ԼՂ խորհրդարանի նախագահն իր ողջույնի խոսքում կարևորեց երկու խորհրդարանների ակտիվ եւ հետեւողական աշխատանքն ու նկատելի բազմազանությունը մշակութային հարցերի քննարկումներում, նաեւ օրենսդրի եւ գործադիրի համագործակցության արդյունավետությունը այս համատեքստում։ Առանց չափազանցության մեր փոխգործակցության արդյունավետությանը մեծապես նպաստում է նաեւ այն հանգամանքը, որ օրակարգային հարցերի հաշվառմամբ որպես հրավիրյալներ մշտապես իրենց մասնակցությունն են բերում երկու հանրապետությունների գործադիր իշխանությունների համապատասխան ոլորտների պատասխանատունները։ Կարծում եմ ավելորդ չի արձանագրել, որ ազգային մշակույթի պահպանման, զարգացման ու տարածման, նրանց սպառնացող վտանգների կանխարգելման եւ այս համատեքստում հայ ժողովրդի ազգային ինքնության պահպանման հարցերը բացառապես Հայաստանի Հանրապետությանը կամ Արցախի Հանրապետությանը կամ էլ հայկական սփյուռքին վերաբերող ու մտահոգող հարցեր չեն միայն։ Իրականում դրանք համահայկական նշանակության հիմնախնդիրներ են, նկատի առնելով ժամանակին համընթաց ծառացող քաղաքական մարտահրավերները, որոնց դիմակայումն ու կասեցումը բնականաբար մեր ժողովրդի բոլոր հատվածների հավաքական ջանքերն են պահանջում։
Երկու խորհրդարանների կրթության, գիտության և մշակույթի մշտական հանձնաժողովների նախագահները մշակութային ոլորտում համագործակցության նման հաճախականության և արդյունավետության հիմքը համարում են այն հուշագիրը, որ ստորագրվել է երկու նույնանուն հանձնաժողովների միջև և արդյունքում ձևավորված բարի ավանդույթները։ Անչափ ուրախ եմ, որ երկու հանձնաժողովների միջև կարողացել ենք ստեղծել համակարգված մոտեցում, ոչ թե այս կամ այն օրենքի նախագծի կամ այս կամ այն հարցի շուրջը Եվ ծառանում է հանդիպելու անհրաժեշտություն ու հանդիպում ենք, այլ տարիներ առաջ ընդունված հուշագրի համաձայն համակարգված հարաբերությունները հաստատված երկու հանձնաժողովների միջև։ Եվ ամենակարևոր խնդիրների շուրջը լինի մշակութային, կրթական, երիտասարդական թե սպորտի բնագավառում, ապա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչները գտնվում են Երևանում, մասնակից են դառնում այդ հարցերի քննարկմանը եւ հակառակը Մայր հայրենիքից գալիս են Ղարաբաղ, մասնակից դառնում հարցերի քննարկմանը։ Մենք չենք կարող օրենսդիր մարմնում գործունեություն ծավալել, եթե հստակ չլինի մշակութային քաղաքականության հիմնախնդիրները։ Այլապես վեր հանել հիմնախնդիրները առանց օրենսդրական դաշտի բնական է, որ դա կլինի կիսատ ռազմավարություն։ Դրա համար այսօր շատ հրատապ է այդ հիմնախնդիրների քննարկումը եւ փորձել գտնել լուծման ուղիներ։ Այնինչ այսօր տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղի մշակութային մայրաքաղաք Շուշիում եւ նաեւ մեր երկու հանձնաժողովների կողմից որպես մշակութային ընդհանուր տարածքի կենտրոն ճանաչված Շուշիում այս ամեն ինչի սկիզբը դրվել է 2012 թվականին երկու հանձնաժողովների միջև ստորագրված հուշագրով համագործակցության Եվ սա ուղղակի հերթական քայլն է, միջոցառումն է, այս անգամ արդեն համատեղ խորհրդարանական լսումների ձևաչափով, որպես կանոն անցած բոլոր միջոցառումները եւ ծրագրերը տվել են իրենց դրական արդյունքները, որը ոչ միայն այսօր այստեղ մենք փաստեցինք, այլ նաև Հայաստանի Հանրապետությունում իրականացրած բազմաթիվ նիստերի, լսումների, համատեղ միջոցառումների ընթացքում, որին անպայման մասնակցել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեր գործընկերները եւ օրենսդիր մարմնից եւ գործադիր մարմնից Լսել է եղել Հայաստանի Հանրապետության տարբեր հարթակներում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ձայնը եւ այդ հարթակները նաեւ օգտագործվել են, որպեսզի միջազգային կառույցի, ինչու՞ չէ նաեւ օտարերկրյա այս կամ այն ղեկավարների եւ ներկայացուցիչների կողմից եւս լսելի լինի Լեռնային Ղարաբաղի խոսքը եւ նաեւ կարծիքը Պիտի ասեմ նաև, որ սա ըստ էության Լեռնային Ղարաբաղի այս ազգային ժողովի այս գումարման падգամավորների եւ հանձնաժողովի հետ մեր վերջին միջոցառումը կլինի, վերջինը ամենևին չի նշանակում, որ առաջիկայում երբ կանցկացվեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունները մենք դրանից հետո չենք շարունակելու մեր աշխատանքները, բնականաբար արդեն իսկ ունենք բավականին փորձ եւ այդ փորձը դրական է կատարված կարծում եմ որ մեծ աշխատանք եւ այս դրական հենքի վրա մենք կշարունակենք մեր աշխատանքները արդեն նոր գումարման ազգային ժողովի խորհրդարանի հետ Երկու հանձնաժողովների նախագահներն էլ ընդգծել են քննարկումներին գործադիրի մասնակցության փաստը եւ դրանից բխող առավել կառուցողական բանավեճի հնարավորությունը, ինչպես նաեւ համընդհանուր ոլորտի հիմնախնդիրները համատեղ դաշտ բերելու պատրաստակամությունը։ Բնական է, որ ինչպիսի քննարկում էլ որ ծավալեն օրենսդիրները եւ ինչպիսի որոշում էլ որ մենք կայացնենք, այդ որոշումները ի կատար ածվում է հենց գործադիրի մեր գործընկերների կողմից եւ նաեւ բնական է որ այս քննարկումներին անպայման մենք հրավիրում ենք եւ լսում ենք նախարարների, փոխնախարարների տեսակետները, կարծիքները եւ ինչու՞ չէ նաեւ երբ որոշումներ են կայացնում, ապա այդ կայացրած որոշումներում նաեւ նրանց տեսակետներն ենք հաշվի առնում
Իր ելույթում Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը ներկաների ուշադրությունն է հրավիրել իրենց վարած մշակութային քաղաքականության ուղղությունների եւ շտեշտադրումների վրա եւ ներկայացրել վերջին տարիներին նախարարության որդեգրած առաջնահերթությունները, մասնավորապես գրքի պրոպագանդան, գորգագործությունը, երգչախմբային արվեստը, իսկ 2015-ին ցեղասպանության ճանաչման ուղղված միջոցառումները, որոնցում նախարարը ակնկալում է նաեւ Արցախի հասարակության ակտիվ մասնակցությունը։ Գործադիրի աշխատանքները առավել արդյունավետ կլինեն, եթե հստակեցված լինեն օրենսդրական մեխանիզմները, նշել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը։ Այսպես Հայաստանի Հանրապետությունում գործող գրադարանների մասին օրենքը, նախատեսվող թանգարանների մասին օրենքն ու հուշարձանների մասին օրենքում նախատեսվելիք օրենսդրական փոփոխությունները կոչված են կարգավորելու ոլորտում առկա հիմնախնդիրները։ Կարևորվեց նաև միջազգային կազմակերպություններում, մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ում հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության ճանաչման հարցն ու այդ ուղղությամբ տարվող աշխատանքները։ Արդեն Խաչքարից մենք հասկացանք, որ խնդիր կա, որտեվ ցանկացած նույնիսկ այն տարը ինքնության, որը մեկնաբանության ենթակա չի, ես կարծում եմ, որ քրիստոնեական խաչքարը չի կարող իրենց կողմից որևէ ձևով մեկնաբանվել, բայց դա դարձավ ամենաթեժ պայքարների հարթակը։ 3 օր տևեց խաչքարի քննարկումը ՅՈՒՆԵՍԿՕ-ի վեհաժողովում, ոչ նյութական մշակութային ժառանգության վեհաժողովում, որը աներևակալ է, այսինքն սկսած մարդկանցով, ովքեր որ կերտում են խաչքարը, վերջացրած տարբեր ալբոմներով եւ գիտապոժանդակ ուրեմն ուղեցույցներով ներկայացվեցին այնտեղ, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մեզ բարեհաջող մենք կարողացանք այդ փուլը անցնենք, դրվեց քվեարկությամբ եւ ձայների մեծամասնությամբ անցավ։ Նույն կարգի դժվարություններ նաեւ անցյալ տարի մեզ համար շատ մեծ դժվարություն եղավ Լավաշը։ Ու խնդիրը նրանում չի, որ մեզ համար դժվար է, խնդիրը նրանում է, որ մեզ շատ դժվար է հաճախ հաշվարկել, թե որ պետությունն է մեր կողմ քվեարկելու, որը չէ, որտեվ Խաչքարի Լավաշի պարագայում մենք ունենք 3 կողմ ընդհանրապես բոլոր ձայներից, որտեվ հիմնականում աֆրիկյան պետություններն են, որոնք բնականաբար որոշակի սկզբունքով են մոտենում այդ հարցին, արդյունքում իդեպ ասեմ մեր արտգործնախարարության եւ մշակույթի նախարարության շատ ակտիվ եւ համակարգված գործունեության արդյունքում մենք ունեցանք հատկառակ պատկերը քվեարկության արդյունքում 3 դեմ, մնացած 21-ը կողմ։ Իսկ Արցախի Հանրապետության մշակույթի նախարարը առանձնացրեց հատկապես Արցախի մշակութային ոլորտում տարվող աշխատանքներում քաղաքական գործոնի առկայությունը, որը ավելի է մեծացնում պատասխանատվությունը, մեր տաղանդավոր երեխաներին աջակցելու անհրաժեշտությունն ու առաջնային խնդիր դարձնում նրանց միջազգային հարթակներում ներկայանալու հարցը։ Արցախում հատկապես մշակույթի դերը կարևորվում է նաև ազգային եւ պետական անվտանգության տեսանկյունից, ինչն էլ իր արտահայտությունն է գտնում մշակութային քաղաքականության ռազմավարական ուղղությունները, հիմնախնդիրները եւ ուղղությունները սահմանելիս։ Ըստ այդմ ներկա փուլում Արցախում մշակութային քաղաքականության ռազմավարությունը որոշում է նպատակային ծրագրերի իրագործմամբ, ազգային մշակույթի զարգացման կարևորմամբ եւ այդ ուղղությամբ իրականացվող կոնկրետ քայլերով։ Ներկաներին հնարավորություն տրվեց նաև հանդես գալ առաջարկություններով, արձագանքել հնչեցվող կարծիքներին եւ մտահոգող հարցերի պատասխանները տեղում քննարկել 2 հանրապետությունների, թե գործադիրի, թե օրենսդրի ներկայացուցիչների հետ։ 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզխորհրդի արտահերթ նստաշրջանին կայացրած որոշումը փաստորեն մեծապես կանխորոշեց մեր ապագան, կանխորոշեց այն իրողությունները, որոնք հետագայում հիմք հանդիսացան անկախ պետության կազմավորման համար։ Ինչպիսին են այսօր 27 տարի առաջ տեղի ունեցած իրողությունների արժեքն ու նշանակությունը։ 27 տարի առաջ փետրվարի 20-ին այդ տեղի ունեցած այդ գործընթացը եղել է շարունակությունը խորհրդային իշխանություն հաստատելուց հետո Ղարաբաղի, Նախճիվանի, Ադրբեջանի բռնակցելու գործընթացը, որտեղ իդեք մեր ժողովուրդը երբեք ներքուստ չի համակերպվել այդ բռնարարքի հետ, որոնք իրականացել են խորհրդային միության այդ տարիների ղեկավարությունը։ Փետրվարի 20-ին հերթական անգամ մեր ժողովրդի մոտ առաջացել է լուրջ ըմբոստություն, որոնք արտահայտել են համապատասխան որոշմամբ ցանկություն հայտնելով վերամիավորվել Հայաստանի հետ եւ այսօր կարծում եմ մեր ժողովուրդը, մեր երիտասարդ սերունդը պետք է այդ էստաֆետը վերցնի իր ձեռքը եւ սկսած գործը մինչեւ վերջ տանի, որովհետեւ շատ լավ երևում է, որ գործընթացը
կարծես թե եկել է մի հանգրվանի, երբ որ ոչ մի նոր առաջընթաց քայլ չի նկատվում, ոչ քաղաքական առումով եւ ոչ առումներով, եթե չասենք, որ միայն մեր ժողովրդի, մեր իշխանությունների ջանքերով այս ազատագրված տարածքների հետ միասին մեր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ամբողջ տարածքը հանրապետության ձևով կարողանում է ստեղծել լուրջ բարոյական պետականություն եւ մեր սերունդը պետք է այս հանգամանքը հաշվի առնի եւ ամեն գնով նպաստի այդ պետականության կայացման եւ այն միջազգային հանրության կողմից ընդունելու համար։ 88 թվականի փետրվարի 20-ը մենք ներկայացում ենք որպես Արցախի ազգային ազատագրական շարժման դե յուրե սկիզբ։ Բայց ես այդպես չեմ դիտում եւ ցավոք սրտի մենք սահմանափակում ենք միայն Արցախի հարցերով։ 88 թվականի փետրվարի 20-ը ոչ միայն Արցախի ազգային ազատագրական շարժման դե յուրե սկիզբն էր, այլ սովետական միությունում նոր փոփոխությունների սկիզբը, այսինքն Արցախը առաջ անցավ, դրեց գերխնդիրներ, որոնք անհրաժեշտ են ամբողջ սովետական միության փոփոխության համար։ Եվ մենք վստահ էինք մեր միասնության, մեր ուժի եւ կարողացանք հաղթել։ Այսինքն առաջին հերթին այդ գաղափարը մենք հոգեվոր իմաստով կերտեցինք, հաղթանակը մինչև ճակատամարտը ունեցանք մեր գլխի մեջ, մեր հոգեվորում եւ հաղթեցինք։ Եվ դա համամարտկային process գործընթաց դրեցինք։ Եվ այսօր երբ նայում ես, մենք հասել ենք հաղթանակի, որովհետեւ ինքներս մեզ վրա վստահ էինք, ոչ թե մեր հույսը կապում էինք ուրիշների հետ։ Եվ եթե ես վերցնեմ այսօրվա իրավիճակի թերությունը ասեմ, ապա այն է, որ երբեմն մենք մոռանում ենք մեր ուժի մասին, փորձում ենք մտածել ուրիշների օգնությամբ հարցը լուծենք, եւ հաջորդը փորձում ենք սահմանափակվել Արցախյան շարժման մեջ եւ Արցախը, որ եղել է ընդհանրական փոփոխությունների սկիզբ, մոռանում ենք, որ մենք կարող ենք նաեւ մի շարք հարցերում լինել, ինչ որ միտեղ ամբողջ տարածաշրջանի համար փոփոխությունների սկիզբ, այսինքն լինել այն բարձրության վրա, որ եղել ենք 88 թվականին։ Եթե մենք այսպես մտածենք, վստահ եմ հաղթանակները, հերթական հաղթանակները մեզ հետ են լինելու։ Եթե մենք կամաց նահանջենք մեր մտածողության մեջ, ապա դժվար է լինելու։ Այն սկիզբը, որ դրել է 88 թվականի 20-ին, այդ ռազմավարությունը փետրվարի 20-ին պետք է շարունակենք հիմա։ Դա ճիշտ ռազմավարություն է, կյանքը ցույց է տվել, որ ճիշտ է, արդյունքը ճիշտ է եւ այդ սերունդը պիտի շարունակի նոր ռազմավարությունը։ Փետրվարի 20-ի խորհուրդը ես վստահ եմ դեռ շատ երկար է մեզ ուղեկցելու, որովհետեւ թե անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատմության համար, թե մեր համազգային զարթոնքի համար այն իսկապես ելակետ էր եւ այս իմաստով մեր Արցախյան ազգային ազատագրական պայքարի սկիզբը եւ այնինչ որ մենք ընդհանուր առմամբ արդեն որակել ենք որպես Ղարաբաղյան շարժում, շատ կարևոր նաեւ ազդակներ է թողում եւ երեկվա եւ այսօրվա ու վստահ եմ նաեւ ապագայի մեր բոլոր գործողությունների վրա։ Իհարկե դժվար էր այն ժամանակ ենթադրել, թե ինչ կարող էր տեղ ունենալ 27 տարի հետո, բայց այն, որ այսօր մենք ունենք մեր անկախ Արցախի Հանրապետությունը իր պետական բոլոր ինստիտուտներով, իր շարունակող պետականաշինության գործընթացներով, երևի թե ամենաճիշտ վկայությունն են այն բանի, որ համաժողովրդական շարժումը շատ ճիշտ ոնց որ պահի եւ շատ ճիշտ նաեւ տեղի ժամանակի բան է ունեցել, կնիք է ունեցել եւ իհարկե տարբեր ժամանակներում մենք բնորոշել ենք, թե ինչ է մեզ համար նշանակում Ղարաբաղյան շարժումը, բայց այսօր էլ 27 տարի անց երևի թե կարելի է միանշանակ ասել, որ ամենահիմնական բանը, որ այն իսկապես համաժողովրդական էր իր բնույթով, այն ազգային ազատագրական էր իր էությամբ եւ այն նաեւ իր հեռանկար ոնց որ պատկերացնելու առումով շատ երևույթային էր ազատագրական շարժման այն ալիքը, որ 88 թվականին բարձրացավ, հետագայում նաև իհարկե լիովին արդարացվեց մեր ազատագրական պատերազմով, այսօր մեզ ամբողջական հիմք է տալիս հպարտության եւ վստահություն դեպի ապագա։
Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի փետրվարի 12-ի հրամանագրի համաձայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի հերթական ընտրությունները տեղի կունենան 2015 թվականի մայիսի 3-ին։ Խորհրդարանական ընտրությունները նախատեսված են անցկացնել մայիսին, սակայն աշխատանքները կապված դրանց պատշաճ մակարդակով անցկացման եւ կազմակերպչական հարցերի պարզաբանման հետ արդեն մեկնարկել են։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն անց է կացնում այդ ուղղությամբ համապատասխան միջոցառումներ։ Արդեն մեկնարկած են առաջին միջոցառումները եւ ոստիկանության կողմից քաղաքացիները, ովքեր հավակնում են պատգամավորության թեկնածու լինելու կամ ընդգրկվելու կուսակցական ցուցակներում, կարող են դիմել ոստիկանական մարմիններ, ստանալու համապատասխան տեղեկանք, որը կվկայի նրանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում մշտապես բնակվելու եւ վերջին 5 տարում քաղաքացիություն ունենալու փաստի վերաբերյալ առաջադրումների ժամկետը նախատեսված է սույն թվականի մարտի 9-ից եւ կտևի մինչեւ մարտի 19-ի ժամը 18:00-ն։ Անմիջապես առաջադրումների ժամկետին հաջորդող ժամանակահատվածում, ավելի կոնկրետ մարտի 19-ից մինչեւ մարտի 29-ը ներառյալ համապատասխան ընտրական հանձնաժողովները կիրականացնեն առաջադրված թեկնածուների եւ կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակները, որին հաջորդող կարևորագույն միջոցառումներից մեկը նախընտրական քարոզչությունն է։ Քարոզչությունը կսկսվի մարտի 30-ից եւ կտևի մինչեւ մայիսի 1-ի ժամը 24:00-ն։ 5-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները ավարտվելու են նորընտիր ազգային ժողովի առաջին նիստի գումարման օրը։ Այս օրվանից փաստորեն սկսվելու է 6-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները։ Ինչ փոփոխություններ են սպասվում ընտրվելիք 6-րդ գումարման ազգային ժողովի падգամավորների գործունեության մեջ։ 2015 թվականից падգամավորները իրենց լիազորությունները իրականացնելու են մշտական հիմունքներով, այսինքն համաձայն Սահմանադրության 79-րդ հոդվածի առաջին մասի, падգամավորը չի կարող զբաղեցնել պետական կամ տեղական ինքնակառավարման մարմիններում պաշտոն կամ առևտրային կազմակերպությունում զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, իրականացնել այլ վճարովի աշխատանք, բացի գիտական, մանկավարժական եւ ստեղծագործական աշխատանքից։ Ներկայումս մշտական հիմունքներով ազգային ժողովում աշխատում են 16 падգամավոր, ազգային ժողովի նախագահը եւ նրա տեղակալը, ինչպես նաև մշտական հանձնաժողովի նախագահները եւ նրանց տեղակալները։ Նոր ընտրական օրենսգրքով, որը ընդունվել է 2014 թվականին, ուրեմն ազգային ժողովի ընտրությունները անցկացվելու են նույնպես համամասնական եւ մեծամասնական ընտրակարգով, 22 падգամավոր ընտրվելու են համամասնական ընտրակարգով, իսկ 11-ը մեծամասնական ընտրակարգով։ Նախկինում, այսինքն 5-րդ գումարման ազգային ժողովը ընտրվել է 17 падգամավոր համամասնական ընտրակարգով եւ 16 падգամավոր մեծամասնական ընտրակարգով։ Ով կարող է հավակնել падգամավորի պաշտոնին։ Падգամավոր կարող է ընտրվել 23 տարին լրացած վերջին 5 տարում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, վերջին 5 տարում հանրապետությունում բնակվող եւ ընտրական իրավունք ունեցող յուրաքանչյուր ոք։ Որպես ժողովրդավարական երկրի քաղաքակիրթ հասարակություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովը արցախցիներից ակնկալում է ակտիվ մասնակցություն նախընտրական ամբողջ գործընթացի ժամանակահատվածում, իսկ անհրաժեշտ օպերատիվ տեղեկատվություն ապահովելու համար գործընթացին վերաբերող ցանկացած ինֆորմացիա կտեղադրվի հանձնաժողովի կայք էջում։ Շրջվարչակազմերը եւ քաղաքապետարանը պատրաստում եւ մոտ ժամանակներում մինչեւ մարտի 4-ը մեզ է տրամադրելու հանրապետության տարածքում արկա բոլոր այն դահլիճների եւ շինությունների ցանկը, որոնք անվճար հիմունքներով կարող են տրամադրվել падգամավորության թեկնածուներին իրենց նախընտրական քարոզչությունը իրականացնելու համար։
տեղադրված, արդեն տրամադրված տվյալները մենք տեղադրելու ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքէջում, այն հասանելի է լինելու բոլոր հավակնորդների համար։ Միաժամանակ նշեմ, որ ցանկացած ինֆորմացիա, ինչ կվերաբերվի ընտրական պրոցեսին, կատարված եւ կատարվելի գործողությունների վերաբերյալ կենտրոնական ընտրական հանձնաժողովը բարբերաբար հաղորդագրություններ եւ ինֆորմացիա կունենա պաշտոնական կայքէջում։ Այսպիսին էր փետրվար ամսվա խորհրդարանական օրակարգը, առաջիկայում նախատեսվելիք միջոցառումների ամփոփ լուսաբանմամբ եթերում կլինենք հաջորդ ամսվա վերջին, իսկ մինչ այդ մնացեք խաղաղությամբ։ Հոդված 27. Յուրաքանչյուր ոք ունի իր կարծիքն ազատորեն արտահայտելու իրավունք, այդ թվում խոսքի ազատության իրավունք, ներառյալ տեղեկություններ եւ գաղափարներ փնտրելու, ստանալու, տարածելու ազատությունը տեղեկատվության ցանկացած միջոցով, անկախ պետական սահմաններից։ Արգելվում է անձին հարկադրել հրաժարվելու իր կարծիքից կամ փոխելու այն։